կառավարությանը, արդեն կա հստակ հաշվարկներ, գույք ավրում արվել է գրացուցիչ հյուրանոցում և արդյոք պակասով կատրել էչ, որովհետև շրջանառվում են խոսակցություններ, որ հյուրանոցում գույքի պակասն է։ Գույքագրում իրականացվել է դեպիվս գարնանը և գնահատումել է իրականացվել և կառավարության նիստի ժամանակ ես բարձրաձայնեցի, որ ուրեմն ընդհանուր առմամբ անշարժ գույքը և ներսում շարժական գույքը շուրջ 16.5 միլիոն դոլարը կարծում, ներսի գույքը 300 չեմ ինչ-որ քանի միլիոն դրամ։ Եվ առայժմ դեխանցնում ընդունը չի դեպի ունեցել, մեծ առաջին աշխատանքը ունենա։ Հիմա մենք քննարկում լավագույն ձևով, դա կլինի օտարերկրյա հավատարմանքային կառավարման տարում։ Դեռ որոշում չունեք։ Իսկ ով է ավելի այսպես լավ տարբերակ առաջարկում, օրինակ օտարման դեպքում, ամենաբարձր գինը, որ առաջարկվել է պետության։ Իմ կարծիքով պետք է վերցվի լավագույն առաջարկը և կամ առաջարկների կոմբինացիան և դրվի մրցույթի այդ պայմաններով։ Եվ եթե չլինեն ավելի լավ առաջարկներ, ապա տվյալ առաջարկ անողին կամ խոսքով էտա։ Իսկ գին հնչեցնող եղել է, ես դա եմ հարցնում ես պահին։ Գիտեք, գին հնչեցնողներ եղել են, բայց ես ոչ կարող եմ այդ գներն ասել, ոչ կարող եմ իրենց անունները տալ, որովհետև գիտեք, պետք է շատ ավելի ստուգված վերջնական և համոզիչ լինի այդ ասելը, որովհետև ինչ-որ մեկը եկավ և ասեց, դա դեռ որևէ բան չի նշանակում, շատ դեպքերում ինչ-որ գործարքի գնալու կառավարության որոշման նախագիծ անգամ տանելու համար մենք արդեն առաջարկում ենք, որ օրինակի համար դեպոզիտ դնելու, որովհետև կարող են գալ ՍՊՓԲ-ը ներկայացնել, որ այս ինչ առաջարկը, դու հանկարծ որոշումը լինի և իրենք չիրականացնեն իրենց մասը և այդտեղ որևէ պարտավորություն չեն ունենա։ Իսկ պարոն Վովայ, քանի որ ոստիկանությունը հիմա պետք է պահպանի շենքը պետության կողմից, բայց ու գումար է հատկացվել բավականին խոշոր ոստիկանությանը, ճիշտ չէ, որ ընդհանրապես հնարագացներ, որպեսզի հարկատների հաշվին իրավապահ կառույցը երկար պահպանություն իրականացնի։ Ճիշտ է, բայց դեռևս ոստիկանությանը չի անցել, դեռևս հանձնում ընդունումը չի իրականացվել և այդ ձեր բայց գումարի հատկացման մասին արդեն խոսք գումարը դեռևս չի հատկացվել, երբ որ կսկսի պահառությունը ոստիկանության կողմից, ոստիկանությունը արդեն կարիքի դեպքում կդիմի նաև կառավարությունից լրացուցիչ գումարների համար, իսկ ընդհանուր առմամբ իհարկե ճիշտ է և մենք կփորձենք անել մաքսիմալ արագ ես ամեն ինչը, ճիշտ ասած հենց այսօր էլ պետք է գնանք այնտեղ։ Որտե՞ղ է Golden Palace-ը, այսինքն ներդրողների հետ եք հանդիպել։ Ոչ, ոչ, միացյալ ժայթի նորից։ Այսինքն կասկածներ կան, որ շենքում գույք է պակաս, թե ոչ, ոչ, նման կասկածներ չկան, ես ասում եմ, ամեն ինչ գույքագրված է և հանձնում ընդունում պետք արվի և այդ գույք, ըստ այդ գույքագրման ցանկի, այսինքն եթե ինչ-որ մի բան պակաս լինի, դա չի կարող ընդունվել։ Այստեղ հստակ պայմանավորվածություն կա, որ այն ամեն ինչը, ինչ որ թողված է շարժական գույքի մասով, այդ ամեն ինչը գրված է հատերով ամեն ինչը և նաև գնահատված է։ Այդ գույքագրման հիման վրա է առանձնում։ Այս ընթացքում եղել է ինչ-որ փոփոխություններ, որոնք ենթակայում են նրա Ավետիսյանի հետ հանդիպել եք, տեղյակ եք, ինչով էր պայմանավորված նրա ցանկությունը պետության այդպիսի նվիրատվություն անելու։ Տվյալ դեպքում Ավետիսյանի թիմն է դիմել, բայց անձամբ ես իրեն հետ չեմ էլ հանդիպել։ Չեք ուզեցել իմանալ, ինչով էր պայմանավորված, օրինակ, նման շռայլությունը։ Ես չեմ կարծում, որ դա որ դա այդ հարցին պատասխանը։ Իսկ ԱԱԾ-ում քննվող գործը տեղյակեք ինչ փուլում է։ Ոչ։ Դրանից էլ տեղյակ չէ։ Հիմա ձեր այդ ճանաչումից ինչ նպատակ ունի այդ այցը։ Տեղում ծանոթանալ ռուսաբանական ուսի։ Ինչին ծանոթանալ, ծանոթ չեք արդեն։ Ես ծանոթ եմ, ես միայնակ չեմ գնալու։ Ում հետ եք գնալու։ Պետական գաղտնիք էր համարը։ Ովքեր որ շահագրգռություն ունեն, լավ շենքը ձեռքբերել են, նշեցիք մի քանիսի մասին կարծես, դեր հայտնի ընկերությունների ներկայացուցիչներին, ովքեր են ներջում, կարող եք ասել։ Հանրությանը հայտնի է, Ձորում բիզնես իրականացնողներն են նույնպես հյուրանոցային
հիմա միտքել եք հնչեցրել։ Կոնկրետ ինչ-որ հայտնի ինձ համենայն դպս, որ ինձ թվա, որ այդ հայտնի մարդիկեն կամ ընկերություններ չկա, եղել են նաև վարձակալության առաջարկներ, բայց ասում եմ պետք է գտնվի լավագույն տարբերակը, մենք առայժմ վերջնական չենք քննարկել և եկել լավագույն լուծման։ Իսկ երբ եք գալու այդ լավագույն լուծման, ինչից է պայմանը, ինչից է կախված այդ լուծման ընտրել տարբերակը։ Քննարկել և հասկանալ գնային տարբերակները, որ դեպքում ավելի լավ։ Շարկետներ կան բարբաբան։ Մենք կարծում ենք, տեսեք, մի հանձնման ուծման աշխատանքները կարծում եմ 2-3 շաբաթվա դեպի ևս աշխատանք կտևի, որից հետո արդեն պահառությունն է, և դրան զուգահեռ արդեն մենք կարողանանք տանել կառավարության որոշման նախագիծ, թե ինչ գործարք պետք է տեղի ունենա, ենթադրում եմ, որ այնուամենայնիվ մրցութային տարբերակ։ Նախապատվությունը բարձր դնում եք տալու։ Եթե մրցույթ ապա տեղի այդտեղ թե գնի և թե այլ պայմաններ են հասնում մրցույթի դեպքում կամ հաջորդի դեպքում։ Հաջորդի դեպքում միայն բարձր գնի։ Հավատարմագրային կառավարման հանձնելու դեպքում պայմանները իհարկե այլ են դառնում, շարժում եմ մանրամասների մեջ չարժում։ Այլ նվիրատվության մասին Ավետիսյանների կողմից խոսքում են, թե սա միակ է։ Ծանոթ չէ։ Այսինքն այս թե Հյուսիսային Պողոտայի, թե Մանուկի Գոլդեն Փելեսները դեռ չեն փոխանցվել պետությանը։ Դեռ դեռ չեն ծնվելից ասեցի։ Որևէ խոսակցություն կնարկում չի։ Տարբերակներ չարաչարվեն, հնարավոր է պետությունը շահավետ ձեզ։ Ոչ։ Դա բացառում է կարտալ։